ձեզ հարգելի ու սիրելի հայրենակիցներ։ Այսօր այստեղ ելույթ պետք է ունենար Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը, բայց ինչպես գիտեք, իշխանությունների եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ու հրահանգով հերթական անգամ պարոն Ծառուկյանը կանչվել է ազգային անվտանգության ծառայություն, որպեսզի հնարավորություն չունենա ձեր հետ խոսելու, ձեզ անկեղծորեն պատմելու, թե ինչ օրհասական իրավիճակում է այսօր գտնվում մեր երկիրը։ Սակայն պարոն Ծառուկյանը ազգային անվտանգության ծառայությունից ձեզ ուղերձ է հղել, որը այժմ ես կներկայացնեմ։ Հարգելի ու սիրելի հայրենակիցներ, իմ հայ ժողովուրդ, Արցախից եկած քույրեր ու եղբայրներ, Ազատության հրապարակում այսօր ես պետք է լինեի ձեր կողքին, պետք է խոսեի ձեզ հետ, մեր երկրին պատուհասած իրավիճակի ու դրանից ելքեր փնտրելու հնարավոր տարբերակների մասին, բայց ինչպես գիտեք, հերթական անգամ վախկոտ իշխանությունների ձեռքով ես այս պահին գտնվում եմ ազգային անվտանգության ծառայությունում։ Ինձ նորից կանչել են հարցաքննության։ Իշխանությունները հերթական անգամ ապացուցեցին, որ սարսափում են ինձանից։ Ամեն ինչ անում են, որպեսզի ես չկարողանամ հանդիպել իմ ժողովրդի հետ։ Ես նախկինում ասել եմ ու նորից կրկնում եմ. Նիկոլ Փաշինյանը պետք է վախենա ոչ թե ինձանից, այլ իր վարած խայտառակ քաղաքականության հետևանքներից, իր պահած ժողովրդի բարկությունից, անտուն ու անհայրենիք մնացած մեր շուրջ 100,000 արցախցիների զայրույթից, զավակ կորցրած ծնողից հասումից, մեր ժողովրդի ու հայրենիքի առաջ ծառացած օրհասական խնդիրները լուծելու փոխարեն Նիկոլ Փաշինյանը շարունակ այն ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ, որը ևս մեկ անգամ ապացուցեց, որ դարերով ամրապնդված բարեկամությամբ դժվարին այս օրերին կրկին օգնության ձեռք մեկնեց ու կանգնեց հայ ժողովրդի կողքին։ Հունիսի 16-ին ազգային ժողովի ամբիոնից հայտարարել էի, որ իշխանությունները պետք է բաց ու թափանցիկ հայտարարեն, թե ինչի շուրջ են բանակցում Փաշինյանն ու Ալիևը։ Իհարկե, Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հիմքում ընկած էր նաև տնտեսության ողնաշարի կոտրումը, կորոնավիրուսի դեմ պայքարի ձախողումը, արտաքին աշխարհի գործընկերների հետ հարաբերությունների վատթարացումը եւ բազմաթիվ այլ գործոններ, բայց իմ թիվ 1 անհանգստությունը ու մտահոգությունը Արցախն էր ու Արցախի անվտանգությունը։ Իսկ հիմա արդեն Արցախի խայտառակ կապիտուլյացիայից հետո Նիկոլ Փաշինյանի հրաժարականն այլևս այլընտրանք չունի։ Որևէ երկրում չի եղել նման բան, որ պարտված, թշնամու առաջ ծնկի իջած, թշնամու կողմից ամենավերջին ձևով ստորացված ղեկավարն ու իր քաղաքական թիմը շարունակեն պաշտոնավարել։ Պետք է ձևավորվի նոր իշխանություն, որը հնարավորություն կունենա վարել նոր բանակցություններ։ Իհարկե, այս փուլում, որքան էլ որ ցավալի է գիտակցել եւ ընդունել, Արցախը ետ բերել դժբախտաբար չենք կարող, բայց գոնե նոր իշխանությունը հնարավորություն կունենա բանակցությունների արդյունքում մինիմումի հասցնել ստորագրված խայտառակ փաստաթղթի արդյունքում նախատեսված հետևանքները։ Հնարավորություն կունենա արժանապատվորեն շարունակել բանակցային գործընթացը, հնարավորություն կունենա արտաքին աշխարհի հետ մեր ազգային շահերը պաշտպանող բանակցություններ վարելու, բայց ինչ ենք տեսնում մենք այս օրերին։ Փոխանակ Նիկոլ Փաշինյանը ընդունելով իր ու իր թիմի խայտառակ պարտությունը, ներողություն խնդրի ու լուր հեռանա, նա ամեն օր փորձում է արդարանալ։ Ավելին փորձում է իր խայտառակ պարտությունը ամեն օր բարթել մեկի վրա։ Իր համար մեղավոր են բոլորը, բանակը, հրամանատարները, Հայաստանի Հանրապետության ու Արցախի նախկին նախագահները, ռազմավարական գործընկերները, խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերը, բայց ոչ երբեք ինքը։ Դա ևս թուլամորթության,
մեկ դրսևորում է, որովհետև անգամ սեփական պարտությունը ընդունելու համար մարդ պետք է արժանապատվություն ու թասիբ ունենա։ Բայց ինչպես պատերազմի 44 օրերի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հանրությանը կերակրում էր հաղթական ստերով, այնպես էլ այսօր փորձում է ամեն օր հանրությանը սուտ պատմվածքներով խաբել ու շեղել նրանց ուշադրությունը։ Հայ ժողովրդի պատմության մեջ ցեղասպանությունից հետո ես չեմ հիշում նման ծանր ու ողբերգական էջ։ Մենք կորցրեցինք Արցախի 73%-ը։ Մենք կորցրեցինք մեր լավագույն տղաներին, որոնցից ամեն մեկը մի ընտանիքի ու մի տան ճրագ էր։ Մայր կա, որ իր երկու որդիներին է միանգամից կորցրել, ու հիմա էլ դռնեդուռ ընկած ամուսնու դիակն է փնտրում։ Հիշում եք, երբ հունիսի 16-ին ազգային ժողովի ամբիոնից ես հարց ուղղեցի Նիկոլ Փաշինյանին, թե կոֆե խմելով, խաբելով մարդկանց չի կարելի մոլորեցնել։ Իշխանության տարբեր ներկայացուցիչներ ասում էին, որ Արցախի հարցում չի լինելու հակահայ լուծում։ Հիշում եք ինչ էր ասում Փաշինյանը։ Արցախի հարցի լուծումը պետք է բավարարի 3 կողմերին՝ Հայաստանի ժողովրդին, Արցախի ժողովրդին ու Ադրբեջանի ժողովրդին։ Արդյունքում ժողովրդի թիկունքում ստորագրված խայտառակ կապիտուլյացիան փաստաթղթից հետո մենք տեսանք, որ հարցի լուծումը բավարարեց միմիայն Ադրբեջանի ժողովրդին։ Սիրելի հայրենակիցներ, իմ սիրտն այսօր անասելի ցավում է, երբ տեսնում եմ, թե ինչպես է արցախցին իր տունն ու իր օջախը այրում, որ թուրքին չմնա, թե ինչպես է իր ծնողների գերեզմանները քանդում, որ թուրքը հանկարծ չպղծի։ Հավատացեք, իմ համար աննկարագրելի մեծ ցավ է տեսնել պետական բոլոր ատյանների դռները թակող որդեկորույս մայրերին, ովքեր խնդրում են, որպեսզի գոնե իրենց որդիների դիակները հետ ստանան, որպեսզի կարողանան քրիստոնյային վայել հողին հանձնել նրանց։ Սիրելի հայրենակիցներ, հավատացեք, ինձ Նիկոլ Փաշինյանի անձը ընդհանրապես չի հետաքրքրում։ Մարդով չունեցավ տղամարդկային արժանապատվություն, ընդունելու իր սխալը, իր մեղավորությունը Արցախը հանձնելու համար հազարավոր զոհեր տալու մեջ և չունեցավ պետական մտածողություն, ներողություն խնդրելու և հեռանալու համար, ինձ համար նման հայը, նման մարդը այլևս գոյություն չունի։ Փաշինյանն այլևս պարտության բոլոր մեղավորները փորձում է բարդել ժողովրդի ու ազգաբնակչության վրա։ Նա այլևս անցյալ է, նա հեռանալու է, և թե ինքը, և թե այս խայտառակ պարտության բոլոր մեղավորները օրենքի առաջ իրենց պատիժը ստանալու են։ Նոյեմբերի 10-ը հայ ժողովրդի պատմության մեջ մնալու է որպես դավաճանության ու հայրենիք հանձնելու օր, որպես մեր արժանապատվությունը Թուրքի առաջ ծնկի բերելու օր։ Իր աթոռից կառչած այս մարդը, ով իրեն իշխանության բերած ժողովրդից այսօր պաշտպանվում է ճաղավանդակներով պատված շենքերում ու առանձնատներում, շարունակում է մեղադրել բոլորին և անգամ Ռուսաստանի Դաշնության նախագահին, ով 1000 անգամ շատ ավելի լավ է տիրապետում Ղարաբաղի բանակցային գործընթացին, քան Նիկոլը, ով մեկ հայտարարում էր, որ Արցախը Հայաստան է և վերջ, հետո Ալիևին համարում էր կիրթ մարդ և վերջում արդեն այդ կիրթ մարդու հետ ստորագրեց Արցախը ծնկի բերելու փաստաթուղթը։ Այսօր ևս շարունակում է ստել ու մոլորեցնել մեր հանրությանը։ Այդուհանդերձ, այսօր ես ուզում եմ խոսել մեր անելիքների ու առաջիկա ծրագրերի մասին։ Երկիրը կործանման եզրին է։ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանին է հանձնում ոչ միայն այն, ինչ թղթով ժողովրդի թիկունքում պարտավորվել է, այլ նաև մենք ամեն օր տեսնում ենք, թե ինչպես է թուրքը մտնում Սոտք ու ասում, մի քանի կիլոմետր էլ առաջ պիտի գնամ։ Վտանգված է Սյունիքի ու Ադրբեջանի հետ սահմանակից մեր մյուս մարզերի ու դրանց բնակիչների ճակատագիրը։ Երկիրը լուրջ վտանգի տակ է և միայն համախմբելով բոլոր առողջ ուժերը մենք կկարողանանք կանգնեցնել այս արհավիրքը, որն իր հետ բերեց Նիկոլը։
Դուք արդեն գիտեք, որ 16 կուսակցությունների եւ հանրության մեջ մեծ հարգանք վայելող մտավորականների կողմից ձևավորված Հայաստանի փրկության շարժման թեկնածուն Հայաստանի 3-րդ հանրապետության առաջին վարչապետ Վազգեն Մանուկյանն է։ Մի մարդ, ով մեր հայրենիքի համար ամենադժվարին պահերին ղեկավարել է կառավարությունը։ Իր ճգնաժամային կառավարման հարուստ փորձով կարողացել է մեր երկիրը դուրս բերել դժվարին իրավիճակներից։ Վստահ եմ, այսօր էլ կարող է իր քաղաքական փորձառությամբ եւ մեր բոլորի օգնությամբ հաղթահարել մեր երկրի առջև ծառացած խնդիրները։ Նրա գլխավորությամբ անհրաժեշտ է օր առաջ ստեղծել անցումային ժամանակավոր կառավարություն եւ Հայաստանի դարավոր բարեկամ, ռազմավարական գործընկեր, տարածաշրջանում անվտանգության միակ երաշխավոր հանդիսացող Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերություններն ի դեպ որի հետ Հայաստանի իշխանությունները որքան կարող էին այս 2.5 տարում փչացրեցին, հստակ փորձենք կազմելով ճանապարհային քարտեզ փրկել այն, ինչը դեռ հնարավոր է։ Սիրելի հայրենակիցներ, այս իշխանության հետ որևէ երկիր այլևս չի բանակցելու, որովհետև վարչապետի աթոռը զբաղեցնող մարդը խաբել ու ստել է բոլորին։ Այս իշխանությանը որևէ երկիր գումար այլևս չի տալու, որևէ ներդրում չի լինելու, որովհետև այս իշխանությունը որևէ մեկին, այս իշխանությանը որևէ մեկը այլևս լուրջ չի ընդունում։ Մենք պիտի ստեղծենք ազգային փրկության կառավարություն, որտեղ պետք է ներգրավված լինեն բացառապես պրոֆեսիոնալները, որովհետև այս իրավիճակում մեզ համար չպետք է լինեն սևեր ու սպիտակներ, այլ պետք է լինեն մարդիկ, ովքեր ունակ են կանգնեցնելու Նիկոլի թողած արհավիրքը։ Ազգային փրկության կառավարության ծրագիրը պետք է լինի, ինչպես արդեն ասացի, փրկել այն, ինչը դեռ հնարավոր է փրկել Արցախից ու թույլ չտալ Հայաստանի տարածքային կորուստ։ Րոպե առաջ զբաղվել ռազմագերիների, անհայտ կորածների եւ դիակների փոխանակման հարցերով։ Րոպե առաջ լուծել արցախցի մեր հայրենակիցների կենսական խնդիրները, որովհետեւ մենք ունենք մեծ պատասխանատվություն տունն ու հայրենիքը կորցրած արցախցիների առաջ։ Այս առաջնահերթ խնդիրները լուծելուց հետո արդեն մենք պետք է գնանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, որպեսզի ձևավորվի այնպիսի իշխանություն, որն այլևս երբեք կազմված չպետք է լինի ոչ մի կենսագրություն, պատասխանատվություն ու փորձառություն չունեցող պատահական մարդկանցից, ովքեր իրենց սնափառության, մեծամտության ու դավաճանության արդյունքում հանձնեցին մեր հայրենիքը ու գրեցին Հայաստանի Հանրապետության պատմության ամենաամոթալի ու ողբերգական էջը։ Այսօր որևէ քաղաքական ուժ միանձնյա չի կարող երկիրը դուրս բերել այն ավերակներից, որոնց վերածել է Նիկոլ Փաշինյանը։ Պետք է թիմային մոտեցում, թիմային աշխատանք։ Այն քաղաքական ուժը, ով կասի, թե միայնակ ինքը կարող է այս ողբերգությունից երկիրը հանել, ուրեմն կլինի ավանտյուրիստ քաղաքական ուժ։ Բոլոր կարող ուժերից պետք է ստեղծվի եւ անհատներից, անկախ քաղաքական պատկանելությունից, պետք է ստեղծվի ժամանակավոր կառավարություն։ Անունն այստեղ ընդհանրապես կապ չունի, դա կլինի ազգային համաձայնության կամ ազգային փրկության կառավարություն։ Օր առաջ պետք է փոխվի բանակցողը, որպեսզի Ռուսաստանի հետ համատեղ մենք կարողանանք չեզոքացնել այն վտանգները, որոնք կան այդ համաձայնագրի ներքո։ Սա է միակ ռեալ ճանապարհը։ Ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը կարող է շտկել մեջքը, գտնել իր մեջ բավարար ուժ ու հավատ, առաջ շարժվելու, մեր երկիրը շենացնելու համար, անկախ բոլոր տեսակի դժվարություններից, մեր աշխատասեր ու ստեղծարար ժողովուրդը միշտ կարողացել է քայլել առաջ։ Ուղղակի պետք է շտապել, քանզի կորցրած ամեն վայրկյանի համար մենք չափազանց թանկ գին ենք վճարում։ Աստված պահապան Հայաստանի եւ Արցախի ժողովուրդներին, Աստծո կամոք մենք այս ողբերգությունն էլ միասնաբար կհաղթահարենք։ Գագիկ Ծառուկյան։